ցավալի ունեցել ենք նաև բալիկի մահվան դեպ, պետք է ցավով նշեմ, որ բալիկը պատվաստված չի եղել եւ ունեցել է այլ հիվանդություններ, որոնք որ իրավիճակը շատ ավելի բարդացրել են։ Դրա համար եւս մեկ անգամ խնդրում հորդորում եմ, որպեսզի առավել եւս ազգային մեր օրացույցով սահմանված իմունիզացիոն ծրագրով երեխաների պատվաստումները օր ճուշացնել եւ ճիշտ ժամանակին ստանալ, որպեսզի նման պարագաներ չունենան։ Գիտեք, մենք ուրեմն մինչ COVID-յան ժամանակները ունեինք 53-54%, COVID-ի ժամանակ, երբ որ առաջնային օղակը նաև աշխատանքը կարթարված է եւ ինչ որ ժամանակ ունեինք այդ աշխատանքների ընթացումը բավական քիչ էր, մենք 2022 թվականին վերականգնել ենք մեր ցուցանիշները, հույս ունենք, որ այս տարի եւս պետք է ունենանք բավարար։ Մենք մեզ համար խնդիր ենք դրել, որ կառավարության ծրագրով պետք է հասնենք 95-96%-ի ըստ տարիքային ուրեմն շեմերի եւ ամեն ինչ պետք է անենք, որ դրան հասնենք։ Պետք է նախարար այս շրջանում ինչքան որ նաեւ իմ շրջապատիցը դա կարողացա տեղեկանալ, նաեւ COVID-ի ինչ որ նոր տեսակ է տարածվել կամ նման մի բան մարդիկ ըստ համատարած վարակում են ու բավականին կանգ են տանում, դուք ունեք նման ինչ որ տվյալներ Որևէ նոր շտամ չկա, դրանք օմիկրոնի տարբեր ենթաշտամերն են, չունենք նման ուրեմն տեղեկատվություն, մենք գիտեք ժամանակ առ ժամանակ իրականացնում ենք դետքային հետազոտություններ եւ այս պահին այդ շտամն է շրջանառում, բայց լինում է, երբ որ գրիպը եւ կովիդը համատեղ է լինում անձի մոտ եւ դա իհարկե շատ ավելի սիմպտոմների առումով բարձ ընթացք է ունենում։ Այսինքն այս պահին դա կովիդի մասով անհանգստացնող իրավիճակ չէ։ Չէ, անհանգստացնող իրավիճակ չունենք, զգուշությունը պետք է պահպանել։ Եթե ունեք ախտանշաններ, ապա իհարկե պետք է հնարավորինս քիչ մարդու հետ շփվել, որպեսզի բարակը չտարածեն, բայց դա վերաբերում է ոչ միայն COVID-ին, այլ նաև գրիպին եւ առավել եւս կարմրուկ ու այլ բարակիչ հիվանդություններին եւ հրատապ կերպով դիմել բժշկի, եթե ունեք անհանգստացնող սիմպտոմներ։ Պետք է նախար արտացում մեր հայանացիների հետ կապված առողջապահական համակարգը, ինչ որ արտոնություններ կամ ինչ որ հնարավորություններ արտա հետ նրանց ընդգրկում է, որ սոցիալական երեխաների պաշտպանության շրջանակներում նրանք կարողանան օգտվել առողջապահական համակարգից։ Իհարկե, ուրեմն հենց առաջի օրվանից մեր Արցախից բռնի տեղահանված քաղաքացիները ստացել են անհրաժեշտ առաջին բուժօգնություն, ստացել են հոսպիտալային բուժօգնություն եւ մեր նպատակն է նրանց հասանելի դարձնել ամբողջական մաքսիմալ փաթեթը, որ կա Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք օգտվում են բոլոր այս երաշխիքներից, ասեմ, որ արդեն ունենք 51,000-ից ավել քաղաքացիներ, ովքեր որ գրանցվել են առաջնային օղակում, ամբուլատորիաներում, պոլիկլինիկաներում, այսինքն սկսել են արդեն բնականոն կերպով օգտվել դեղորայքի ստանալու, իրենց իրավունքն են իրացնում, ուղեկցվում են բժշկական կենտրոններ, ավելի վիրահատական կամ այլ միջամտություններ ստանալու առումով։ Այո, նրանք օգտվում են Հայաստանում առկա ամենամեծ բժշկական փաթեթից, որը պետական պատվերի շրջանակ են կարող նախարար։ Իսկ աշխատակիցներին, հա, աշխատանքով ապահովելու ծրագիր իրականացնելու է։ Այս մասով էլ աշխատանքները ընթանում են։ Մենք մոտ 400 բուժ աշխատողների վերապատրաստման դասընթացներ ենք նրանց համար կազմակերպել։ Բացի դրանից, ուրեմն օրենքի փոփոխություն ենք նախաձեռնել, որը առաջիկայում ազգային ժողովում քննվի, եւ նրանց համար հավաստագրման պահանջը 1 տարի հետաձգել են։ Սա շատ կարևոր է, որ հնարավոր հավաստագրման պահանջը, որպեսզի նրանք արագ կերպով ընդունվեն աշխատանքի եւ 1 տարվա ընթացքում արդեն կունենան նաեւ պետության կողմից անվճար հիմունքներով տրամադրվող վերապատրաստման դասընթացներ եւ կլրացնեն իրենց ՇՄԶ-ները։ Հետևիկ Վիրաբյանի կալանավորված ուսանողներն է բարձված տեղյակ եք երևի, որ առողջական լուրջ խնդիրներ ունի նախարարությունը, այս առումով ինչ որ անելիքներ ունի, դուք հետաքրքրվում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացու կնոջ առողջական վիճակով։ Ուրեմն տեսեք, մեր առողջապահական նախարարության ենթակայության, գիտեք, քրեակատարական բժշկական օգնությամբ զբաղվող ՊՕԱԿ-ը ուրեմն բոլոր դեպքերով է հետաքրքրվում, կազմակերպում է նրանց բուժօգնությունը, եւ ես ձեզ հավելեմ, որ այսօր էլ
կառավարությունը հավանություն տվեց արմավիրի քրեակատարողական հիմնարկում բուժ ծառայության ամբողջական վերանորոգման, վերակառուցման եւ վերազինման առումով 90 միլիոն դրամ հատկացվեց, որ հենց նաեւ մեր ուրեմն դատապարտցալները, կալանավորները հնարություն ունենան լավագույնս բժշկական օգնությունից օգտվել։ Կոնկրետ անձի վերաբերյալ ես երբևէ որևէ բժշկական գաղտնի պարունակող տեղեկություններ չեմ հրապարակում, հարազատները եթե ցանկություն ունեն, կարող են դիմել եւ ըստ այդմ արդեն հասկանալ։ Արտակցիները եթե պլանային իրավական կամ բժշկական կարեկցություններ ունեն, իրենց մասով ինչ դուծում է դրում, պետք է վճարով եւ օգտվեն առաջինը այլ պայմաններ։ Ոչ, պետք է գնան ուրեմն իրենց ընտանեկան բժշկի կամ թերապևտի մոտ, ստանան ուղեգիր եւ գնան ստանան անվճար հիմունքներով արդեն հիվանդանոցում պլանային բուժ օգնություն։ Այստեղ էլ պետությունը պետ պատվերի շրջանակներում կփակի ծախսերը։